Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Անհամբեր սպասում եմ հաջորդ սերիային, չեմ հավատում, որ Սոֆյան սուտ կմատնի Դավիթին, բայց հնարավոր է Րաֆֆից վախենալով անում է, գրել են հեռուստադիտողները։ Դավիթը պետք է թույլ չտա, որ Րաֆֆին այդքան մոտենա Մարիային, սիրո վրա պետք է պայքարել, ոչ թե թողնել ու հեռանալ։ Ես մտածում եմ՝ Րաֆֆին ինչ-որ մեծ սարսափելի բան կանի, էս մարդը կանգ չի առնելու, մինչև մեկին չվնասի, էլի վերջում բոլորը կասեն՝ մեղավոր են հասարակությունը։ Մատանու պահն ինչքան խորհրդանշական էր, երևի հենց տատիկի խոսքերն էլ ճշմարիտ դուրս գան, սերիալում շատ հետաքրքիր մշակութային տարրեր կան։ Ես զարմանում եմ՝ դերասաններն ինչպես են այսքան համոզիչ խաղում, Աշոտի հիվանդանոց ընկնելու տեսարանն ուղղակի շատ ուժեղ էր, բրավո։ Մարիան լավ աղջիկ է, բայց երբեմն չափից շատ զգացմունքային։ Համակարծի՞ք եք, եթե ոչ՝ գրեք ձեր կարծիքները։